Ես սեփական կարողություններին հավատալով եմ հնարավոր աշխարհը փոխելու միջոցներ գտնել եւ դրան հասնելու համար հայաստանի քաղաքացիներին պետք է ուղղորդել նաեւ անձնական օրինակով։ Տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում համաշխարհային ներդրման համար մեր կառավարությունը ես որոշում եմ կայացրել ձեզ շնորհել այս կարևոր մրցանակը։ Սա խորհրդանշում է ոչ միայն մեր բարձր գնահատանքը ձեր նվաճումների նկատմամբ, այլև այն, որ մենք հիմա ստերության մեր երկրում խոսում ենք այն մոդելի մասին, թե ինչպես կարելի է անհատական նախաձեռնությունների միջոցով փոխել աշխարհը։ Այս առումով դուք միանշանակ ընդօրինակման արժանի կերպար եք Հայաստանի Հանրապետության երիտասարդության համար։ IT ոլորտը Հայաստանում շատ լավ հեռանկար ունի եւ բարձունքների հասնելու համար պետք է հետևողականություն, կրթական համակարգը զարգացնելու եւ առաջատար ու բարձրակարգ մասնագետներ պատրաստելու գործում, ասել է National Instruments ընկերության համահիմնադիր եւ նախագահ Ջեյմս Թրուշարդը։ Բնագավառը զարգացնելու համար National Instruments-ը պատրաստ է խորացնել գործակցությունը հայկական ընկերությունների հետ, նշել է Թրուշարդը։ Այս մրցանակով մենք նաեւ ցանկանում ենք օրինակ ցույց տալ մեր երիտասարդներին, թե ինչպիսին պետք է լինի ժամանակակից մարդը եւ ինչ իդեալների հետեւից պետք է գնա։ Այս մրցանակով մենք ցանկանում ենք նաեւ գնահատել ձեր գործը եւ պարզապես մեծարել ձեզ։ Եթե նույնիսկ դուք չունեք դրա կարիքը ունենք մենք։ Նորարարական լուծումներով պետք է զարգացնել ինչպես ՏՏ, այնպես էլ գյուղատնտեսական եւ արդյունաբերական ոլորտները։ Ինովացիոն այդ լուծումները կթեթեվացնեն աշխատողների հոգսերը, նաեւ անմիջականորեն կազդեն որակի եւ արդյունավետության վրա, նկատել է վարչապետի պաշտոնակատարը։ Հայաստանի եւ ընդհանրապես ողջ հայության համար այս ոլորտն ունի ռազմավարական նշանակություն։ Նախ եւ առաջ, ապրելով աշխարհակաղակական բարձ տարածաշրջանում, մեզ համար տեղեկատվական տեխնոլոգիաներն այն վիրտուալ կապն են, որ ապահովում են արտաքին աշխարհի հետ մեր անխափան հաղորդակցությունը, ինչու՞ց է նաև մեր տնտեսական աճն ու զարգացումը։ Հայաստանում արդեն իսկ մի շարք համաշխարհային խոշոր ընկերություններ կան, նկատել է Ջեյմս Թրուշարդը եւ հույս հայտնել, որ դրանց թիվը կավելանա։ Նրա խոսքով դրան են ուղղված նաեւ կառավարության ոլորտի զարգացման ուղղված քայլերն ու ծրագրերը։ Մուշեղ Իսախանյան, Լուրեր։